Kukidem yelak, ar yudin eman, sardum edvat, turnanga hutyan, derkin yeragoy, usit helatan, haver parkedin, mavsez gurgityan. Հարում են ունենք, ուզում ենք դա իրականացնենք, եթե դուք ուշադրին նայեք, մեր մոտ կա, մենք ունենք երկու պլակատ ունենք, հա, լոզունգ ունենք, սա, խնդրում եմ բարձր պահեք, ես Բոբոկյան, եւ նա կրիմինալ հանցագործը գտնում ենք, որ Հագայի միջազգային դատարանը մարդու իրավունքների խախտման ռազմական հանցագործությունների համար պետք է դատապարտի Էրդողանին էլ, Ալիևին էլ եւ նրանց բոլոր ով այսօր զենքելա մատակարարում, ով նրանց մեջքին կանգնածը, ով նրանց պաշտպանում է։ Thank you.